Ինչի համար պետք է կրակեն։ Ինչ-որ մի բան ուզում են, որ կրակում են։ Կառավարությունը, եթե տալու ունի տալու է, եթե տալու չունի չի տալու։ Հիմա Արցախը տվել է, կարող է դել տալ, ինչ կա։ Մենք Արցախից ենք բռնի տեղահանված եւ մտածում ենք, որ անվտանգ չի Սյունիքը։ Ամեն տեղը հիմա Հայաստանում անվտանգ չի։ Չեմ կարող ասել, որ ապահովեն։ Ուղղակի հույսով հավատով սպասում ենք, որ լավ կլինի։ Ես լավ բան չեմ տեսնում։ Ինքս եկա թողնես գնաս։ Դու ես դառնալու փախստականների։ Ես դու մեկը Չնամին զինվել ամեն ինչ ունի, դրա համար էլ աշկոտում։ Բայց դե թուրքը վախկոտ ազգայլի մեկը մի օր գալու է նորից։ Նա շակալով ասում է չախկան։ Դա սոկով մի օգու վրա կարող է արձակվի, բայց թիվը գալու է նորից։ Ինձ թվում է առաջ կան։ Ես ոչ թե սպասում եմ, պատրաստել եմ մասնակցել։ Լարվածությունը այն կողմերին ըստ էի։ Սաղ եթե մտածեն, որ ստեղ լարված է, ոչ մեկը սաղ փախեն գնան, հետո ով է պահել։ Դե թող մտածեն գնան, մի ամեն մեկի հարցն է, էլի ոնց են մտածում ինչ են անում։ Ստե ծնվել եմ, ստե պետք է գնամ մեն աշխարհ, շո։ Սաղ առաջի պատերազմն էլ ենք, այս 44 օրյան էլ ենք, ինչ ա եղել, ոչ մի բան չի եղել։ Իր նպատակն է նա, որ այս լարվածությունը պահեն։ Դա երևի ուրիշ գերտերություն էլ է խառնված, որ այս լարվածությունը լինի։ Դրա համար ինքը միշտ այս լարվածության մեջ է պահում, ցանկանալով իր հասնի իր նպատակներին։ Հենց պայմանագրի ստորագրեց, իրանց պարտադրել են, որ ազատեք հայկական այն հողերը, որ քարտեզով Հայաստանի Հանրապետությանն է ենթարկում, սուսուփուս հետ են գնալու։ Ինքը վերջապես մի օր պետք է ստորագրի դա, տենց չի որ սենց հավերժ մնալու է։ Մի օր պարտադրել են, որ ստորագրի, որտեղ ոչ թե մենակ մեր երկրին է ձեռ տալիս, այլ մնացած բոլոր երկրներն էլ ուզում են, որ այդ պայմանագիրը ստորագրի, շուտապույտ խաղաղություն հաստատվի եւ ճանապարհները բացվեն, բոլոր կոմունիկացիաները սկսեն աշխատել։